Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, ցեղասպանության, ինչպես նաև մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելումը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է։ Հայաստանի Հանրապետությունը թե երկողմ և թե բազմակողմ համագործակցային հարթակներում ակտիվորեն աջակցում է հիշատակված հանցանքների կանխարգելման ու դատապարտման ուղղված միջոցառումներին, ցեղասպանությունների և այլ զանգվածային ոչակորցությունների կանխարգելման գործիքների և մեխանիզմների հետագա մշակման գործընթացներին։ Բոլորովին վերջերս ապրիլի 3-ին Միացյալ ազգերի կազմակերպության մարդու իրավունքների խորհրդի կողմից կոնսենսուսով ընդունվեց Հայաստանի կողմից ներկայացված ցեղասպանության կանխարգելում երկամյա բանաձևը։ Նշված բանաձևը, ինչպես նաև մեր երկրի այլ նախաձեռնությունները, կարևոր դեր են խաղում ցեղասպանության, մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման միջազգային օրակարգ հնարավորապանդելու հիշատակված ոլորտում Միացյալ ազգերի կազմակերպության կառույցների և մարմինների համագործակցությունը ինստիտուցիոնալացնելու և մարդու իրավունքների կոպիտ խախտումների ժամանակակից մարտահրավերները հասցեագրելու ուղղությամբ։ Հայաստանը տարիներ շարունակ բացաձայնել է եզդիների նկատմամբ իրագործված հանցանքների մասին ամենատարբեր միջազգային հարթակներում։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունել է հաբեկչական խմբավորումների կողմից իրենց վերահսկողության ներքո գտնվող Իրաքի Հանրապետության տարածներում Եզդի ժողովրդի նկատմամբ 2014 թվականի իրականացված ցեղասպանության դատապարտման մասին հայտարարությունը։ Հիշատակված հայտարարության ընդունումը պայմանավորված է եղել Եզդի ժողովրդի հանդեպ տեղի ունեցած ոչակորցությունը որպես ցեղասպանություն որակելու, ինչպես նաև նման ծանր հանցագործությունները կանխարգելու, մեղավորներին պատժելու և զոհերին հատուցում տրամադրելու խնդրի աջակցման կարևորության։ Հատկանշական է, որ Իրաքի Հանրապետությունը 2021 թվականի մարտին ընդունված օրենքով Եզդի վերաբերասների մասին օրենք ճանաչել է եզդիների և այլ փոքրամասնությունների ցեղասպանությունը և ամրագրել է օգոստոսի 3-ը որպես հիշատակի օր։ Սույն նախագծի ընդունումը և օգոստոսի 3-ը 2014 թվականի Սիջարի եզդիների ցեղասպանության զոհերի հիշատակի օր ճանաչելու նախաձեռնությունը կարևոր քայլ է հիշյալ հարցում Հայաստանի կողմից վարվող սկզբունքային քաղաքականությունը և մոտեցումները ևս մեկ անգամ արտահայտելու հայ եզդիական բարեկամական կապերի ամրապնդմանը, ինչպես նաև եզդի ժողովրդին աջակցություն հայտնելու համատեքստում։ Կարծում ենք, որ ցեղասպանությունների ճանաչման ու դատապարտման ուղված հիշատակի և ոգեկոչման օրերն ու միջոցառումները կարևոր են ոչ միայն ժխտողականության դեմ պայքարի կանխարգելման և կրկնությունից խուսափելու, այլ ամենադժվարին հարցերի շուրջ երկխոսության և համերաշխության մտնոլորտ ձևավորելու հնարավորության տեսանկյունից։ Շնորհակալություն։